14-րդ մեր հանդիպումն է եւ այսօր խոսում ենք հաշվարկներից, ոնց ասում էինք, ուրեմն փոխանակենք մեր արժեքները նախապես որոշում ենք, ինչքան լինեն եւ գրում ենք մի անգամից ծրագրի մեջ, մենք կարող ենք այդ արժեքները հաշվարկել եւ դրանց համար մենք ունենք այստեղ մի քանի գործողություն. Եվ այս գործողությունները միջայլոց կարող ենք միավորել, օրինակի համար մենք այստեղ գումարում ենք երկու արժեք, բայց դա բադադիր չի ոտենց, մենք կարող ենք գումարել երկու արժեքի բազմապատկման արդյունքը ինչ-որ մի բանի հետ, օրինակի համար կարող ենք քայլերը, սենց կարող ենք անել, օրինակ քայլերը կարող ենք բազմապատկել, հայլերին գումարում ենք, կյանքը բազմապատկած 10, օրինակ, դեսում ես բանաձևը ստացվում, եվ ես ավելի բարդ էլ կարող ենք դարձնել, չէ, օրինակի համար եթե ուզում ենք ինչ-որ վերջում, ինչ-որ մի բանով բաժանել, կարող ենք ես ամբողջ գծել էստեղ, քիչ դժվար է, ցավոք սրտի, այստեղ կարող ենք օրինակի համար բաժանել, այս դեպքում թող լինի ինչ-որ ֆիքսած արժեքով ենթադրենք, եվ այս ամբողջը, այս ամբողջը որոշելու է, թե քանի անգամ պետք է գրկնենք, եվ եթե սա աշխատացնենք, տեսնում ես 19 դարձավ այստեղ, չէ, եվ կարող ենք դա տեսնել ինչի, որովհետև 10 անգամ կյանքի քանակը 30 է անում, գումարած քայլերը 8-ն է, 38, չէ, բաժանած երկու, ուրեմն 19, okay, եվ ես նույն ձևով կարող կամայական արժեք փոխարինել այս ձևի հաշվարկով, դրանք շատ հաճախ պետք են լինում, որովհետև մենք ուզում ենք ըստ ինչ-որ բանաձևի լինի արժեքը մեր փոփոխականի, պատկերացրեցի ոնց, եւ չենք ուզում ֆիքսենք, նաև հաճախ լինում է, որ մենք ուզում ենք ինչ-որ մի փոփոխականի արժեքը գահված լինի ուրիշ փոփոխականի արժեքից, նույնիսկ ասեմ, մի փոփոխականի արժեքը գահված լինի ուրիշ փոփոխականի արժեքից, հրաշալի այստեղ մենք դեպք ունենք իրականում իմիջայլոց, ես շփոթում եմ դուս, եթե հիշում ես, այստեղ մենք ինչ արեցինք, քայլերը եւ գրկնությունը իրար հետ փոխկապակցված էին, նենց է, որ երբ մենք մեկը ուզում ենք քայլերը ավելի մանը լինի, չէ, հիշում ես, որ խոսում էինք դրանից, որ այս գրկնությունը գրկնելու է, քանի անգամ մենք շարժվում ենք առաջ, քայլերը որոշում է ինչքան մեծ են լինում մեր քայլերը, չէ, դա նշանակում է, որ եթե մենք այստեղից այստեղ ենք ուզում հասնել, մենք դա կարող ենք անել մեկ քայլով, չէ, որ շատ մեծ պես կլինի, կամ կարող ենք դա անել երկու քայլով, կամ կարող ենք դա անել երեք քայլով, տեսնում ես ինչա կատարվում, ամեն անգամ, որ քայլերի քանակը մեծանում է, քայլի գնես, ամեն անգամ, որ քայլի չափը փոքրանում է, քայլերի քանակը մեծանում է, չէ, այսինքն երբ որ ես փոքր քայլերով առաջ գնամ, նշանակում է, որ ավելի շատ քայլ պետք է կատարեմ, որ ես հասնեմ մինչև վերջ, ուրեմն ես երկուսը իրար հետ կապված են, եւ ամեն անգամ երկուսը փոխելը անիմաստ գործ է, քանի որ իրանց հարաբերությունը ֆիքսած է, ես կարող եմ այդ երկուսը ինչ անել, հաշվարկել, տեսնում ես, ոնց կարող եմ դա անել, շատ բազանայի ինչ եմ անում, այս սրանք ջնջեմ, ես գիտեմ, այո, անպայման ասա, կյանքը ինչի համար էր, կյանքը որն էր, հա, կյանքը մենք օգտագործում ենք, որ ամեն անգամ, որ մինչև վերջը հասնում ենք եւ մեր խաղացողը չի հասցնում մգնիկով սղմի մեր բաների վրա, տարերի վրա, ինքը միան կյանք կորցնում է, եւ եթե երեք անգամ
տապատահում է, մենք համարում ենք, որ ինքը խաղը ավարտեց, այսինքն չկարողացավ ինքը հաղթել։ Եթե ինքը կարողանում էր տարի վրա սխմել, ինչ էր լինում, այդ տարը ուզում էինք վերև բարձրանա ու նորից սկսի ընկնել։ Չէ, ոնց ու սենց փորձում էինք ինչ-որ խաղի նման մի բան հորինել։ Եվ կյանքը դրանով էինք բանանում, որ սահմանափակ դա լինի։ Բասա։ Պատասխանեցի, օքեյ։ Ուրեմն, այստեղ այս քայլերը և գրկնությունը իրականում իրար հետ փոխկապակցված են, ինչով, դրանով, որ եթե մենք վերցնենք այս կետից այս կետը այս հեռավորությունը, այս հեռավորությունը, որ անուն արի դնենք X, այս X-ը պետք է որ հավասար լինի քայլեր ու գրկնությունը, բազան պատկած, չէ, եթե ես իմ քայլերի քանակը բազմապատկեմ գրկնությամբ, ես պետք է X-ը ստանամ միշտ, չէ, որտեվ ես ուզում եմ այստեղից այստեղ գնամ, եթե քայլերը մեծ լինեն, գրկնությունը փոքր կլինի, չէ, այս դեպքում մեծ քայլ, այս տիպը մեծ է, գրկնության տիպը 2-ս է, այս դեպքում ça 2-ս է, բայց ça մեծ վերքավոր լինի, չեմ մանում ինչքան, ասենք 100, չէ, եթե մենք այս քայլը փոքրացնենք օրինակ համա 10 դարձնենք, ça պետք է 10 անգամ մեծանա, ուրեմն ça 20 պետք է լինի, ուրեմն 20 հատ 10 անգամ փոքր քայլ պետք է անեմ, ասենք հարաբերությունը ֆիքսած է, այս x-ն է որոշում, որ այս հեռավորությունն այստեղից այստեղ, եւ դա մենք մոտավորապես գիտենք ինչ կա, մենք կարող ենք առաջի հերթին շատ իվերի, մենք կարող ենք կամայական տար, ես չէի ուզում միանա, կամայական տար որ տեղափոխենք, ստոպը, այնք ցավոք սրդի սկսում է, կամայական տար որ մենք տեղափոխում ենք, ինքը այստեղ մեզ ասում է իր y-ը ինչքան, այս դեպքում 153 է, չէ, 153, եթե ես ներքև տանեմ, բացասական 163 է լինում, չէ, ուրեմն մոտավորապես մենք գիտենք, որ այստեղ 150 է, մոտավորապես այստեղ բացասական 160 է, սա նշանակում այս երկուսի միջև հեռավորությունը, լավ չարեցի, որ այստեղ գիծավեցի, բացասական դա, այս երկուսի տարբերությունը ի՞նչ է, 150-ից հանած բացասական 160, չէ, բացասական, սա դրագանը դառնում, չէ, ուրեմն 150, սա, կնայես ինչ-որ պատճառով, 150 գումարած 160, դա նշանակում է, որ 310 է մոտավորապես այդ հեռավորությունը, ճիշտ եմ ասում, ուրեմն մենք մոտավորապես 310 կամ նման ինչ-որ թվի հարաբերությունն է լինելու, մենք դա կարող ենք ֆիքսենք, ախ, ես ինչ անում, հա, այստեղ է դրա համարը, օքեյ, մենք կարող ենք դա ֆիքսել մեկի մեջ, մյուսնել դրանով բանանել, նայի ոնց կարող ենք անել, օրինակի համար մենք կարող ենք, կապ չունի որ մեկնենք ֆիքսում, որ մեկնենք փոփոխական դարձնում, բայց օրինակ ենթադրենք գրկնության տիպը, մենք ոնց ասեցինք, x-ը հավասար է քայլերի քանակը բազմապատկած գրկնության թվի հետ, չէ, ուրեմն դա նշանակում է, եթե մենք սա ենք ուզում հաշվենք, գրկնությունը պետք է որ հավասար լինի ինչին, ես կողմը գնալու, այսինքն երկուսը բաժանելու ենք քայլերով, նշանակում է սա հավասար է x-ը բաժանած քայլերի քանակով, չէ, եւ x-ը մենք գիտենք, որ սա 310 է, սա էլ փոփոխական է, այս նույն քայլերն են լինելու, ուրեմն մենք այստեղ կարող ենք դնել, որ 320-ը, որ հեռավորությունն է, 310-ը, որ հեռավորությունն է, որ մենք պետք է շարժվենք, բաժանած, այստեղ գնում ենք փոփոխականների մոտ, սխալ եմ անում, քայլերի քանակով, նենց որ քայլերը միայն փոխելով գրկնությունը մենք կարող ենք վերահաշվարկել, նայի, հիմա եթե ես աշխատացնում եմ, ինքն է հաշվարկում, որ 38.75 անգամ պետք է գրկնի,
Եկե դա աբսուրդ է, դեվ գրկնությունը չես կարող կոտորակով անես, չէ՞։ Բայց ինքը ստիպված է լինելու սա կամ գլորացնի 39-ի կամ 38-ի։ Ամենայն հավանականությամբ սա կդառնա 39-ը, որտեվ 39-ին ավելի մոտ է, քան 38-ին, չէ՞։ Ուրեմն սա 39 անգամ է կրկնել։ Okay. Մոտավորապես, իրականում կարող է 38 անգամ կրկնել, բայց խնդիր չի, մեծ չի տարբերությունը։ Այի բոլոր դեպքերում հիմա մենք մի հատ ստարտ անենք եւ տեսնենք իրոք մինչեւ ուր է գնալու ինքը։ Ուհ։ Ես կարող եմ ձայնը շեր անել։ Նկատեցի, որ այս իրականում մի հատ փոքր խնդիր կա, որ չնայած իրանք ամենավերջում էստեղ հասան, բայց մենք դեռ փորձում ենք առաջ շարժվել։ Ինչի՞։ Դե դա նշանակում է, որ այս հեռավորությունը, որ մենք հաշվել ենք, իրականում 310-ից փոքր է։ Ուրեմն մենք պետք է ինչ անենք, մենք պետք է փորձենք սա ուղղենք, հա 300 դարձնենք։ Եվ քայլերի քանակը հիմա կարող ենք մի փոքր փոխել, օրինակ մի քիչ ավելի մեծ քայլերով կարող ենք գնալ առաջ։ Այի հիմա տեսնենք ոնց կստացվի։ Բայց էլի 310-ից փոքր չի։ Դե եթե մենք մտածում ենք, որ իրանք հասան ամենավերջում, բայց դեռ մենք փորձում ենք շարժվել առաջ, դա նշանակում է, որ այս հեռավորությունը ավելի փոքր է 310-ից։ Ուհ։ Տեսնում ես ոնց եմ մտածում։ Նշանակում է գրկնության քանակը պետք է ավելի քիչ լինի։ Հենց որ ես այս հեռավորությունն եմ բանանում փոխում, քանի որ սա է իրականում հիմնականում ֆիքսած։ Սա ամենակարևոր արժեքն է։ Պատկերացեցի ոնց։ Հիմա այն նորից գրկնենք, տեսնենք ինչ է լինելու։ Մի քիչ ստանդարտ է, ցավոք սուտի, բայց ոչինչ։ Տեստ անելու համար օքեյ։ Օքեյ։ Ինքը մեգա մի քիչ ավելի երկար գնաց, բայց ոչինչ, մենք կարող ենք էլի սա մի քիչ փոքրացնել, 250 կարող ենք դարձնել, մինչև ինչ որ գտնենք լավ բան։ Եթե ուզում ենք քայլերը ավելի մեծ լինեն, այսինքն ավելի արագ շարժվի, շադիվ է ստեղ, որ 30 անգամ եմ ես կրկնում։ Ամեն անգամ 10 քայլ անելով, որ 300 գումարն եմ էստեղ տալիս։ Հիմա եթե ես քայլերը բանանեմ, քայլերը երբ որ մեծացնում եմ, դա նշանակում է, որ գրկնությունը պետք է որ փոքրանա, եթե մեծացնեմ, չէ՞։ Օրինակ եթե 12-ով գնամ, 250, սա պետք է որ փոքրանա բավականին, այո, մենք տեսնենք, սա 24-ը մի քիչ եղավ եւ իրոք ավելի արագ է շարժվում։ Ինքը իշ նման երկեւ նորա չէ՞ ձայնը լսում։ Այո, որովհետեւ բալդադի, որովհետեւ ինքը պետք է վերջացնի այս ցիկլը։ Ես գրկնությունը պետք է ավարտի, որ այստեղ այս հաղորդագրությունը բանանի, ուղարկի, որ ձայնը դուրս գա։ Հեսա ոնց։ Հենց որ այս բանաձևի միջոցով մենք իրականում պարզացվինք մեր հաշվարկը, մենք չենք հաշվում ամեն անգամ, հենց որ մենք հասկանում ենք այս հեռավորությունը ինչքան ենք ուզում լինի, ֆիքսում ենք, մենք ընդամենը բան քայլերն ենք փոխում, որ որոշենք ինչքան արագ է շարժվում, չէ՞, որովհետև ինչքան քայլերը մեծ լինեն, նշանակում է ավելի արագ է ինքը տեղ հասնելու, ինչքան քայլերը փոքր լինեն, նշանակում է ավելի երկար է տևել։ Եվ մի արժեք փոխելով այս բանաձևի միջոցով մի արժեքն ենք հաշվարկում։ Տեսնում ես ինչ հարմար է։ Ահա։ Օքեյ։ Մենք այստեղ պետք է գանգ առնենք, որովհետև մեր ժամանակը սպավել է, եւ մի շաբաթ այ կշարունակենք այս համեմատության գործողությունները, կտեսնենք ոնց ենք օգտագործում, որովհետև այս սրանք, որ լավ հասկանանք, ապա մենք կարող ենք ամեն ձևի ծրագիր գրել։ Հենց որ մենք կարողանանք ոչ միայն հաշվարկել, նաև համեմատել, մենք արդեն կարող ենք կամայական ձևի, կամայական բաժության խնդիրը լուծել։ Օքեյ։ Հաճելի ունես։ Չէ, չունեմ։ Մինչև մյուս անգամ դու փոցի հաշվարկելով ինչ որ մի բան մի արժեք փոխարինել,
որ ֆիքսած չլինի եւ փոցի միջ իվանց միջև sense հարաբերությամբ ասում ես այստեղ ես քայլերի քանակը այստեղ ֆիքսում եմ 12 հետո օգտագործում եմ որ հաշվեմ գրկնության քանակը բայց շատ երկի որ այստեղ հետականության խնդիր կա ինչ կլինի եթե s մեկը քայլերից առաջ լինի օրինակ sense փոցի ասում ես այստեղ քայլերն եմ օգտագործում հետո եմ ֆիքսում ինչ ա լինելու փոցի Եվ դες ինքդ հետագանությունը փոխելով փոցի դրամանել դες ինչ ա ստացվում։ Եվ այդ արժեքը ո՞տեից եկավ։ Եվ փոցի հասկանալ ինչ իմաստ ունի դա։ Okay? Ուհ, շատ բարի։ Խնդրեմ։ Այո։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։